Իհարկե։ Էմիլի, դու սիրում ես ճամփորդել։ Այո։ Ո՞ր ճամփորդությունն է ամենից շատ քեզ դուր եկել այս տարվա ընթացքում։ Եռօրյա ճամբարը եւ ճամփորդել այլ տեղեր։ Ամենից շատը ո՞ր դասատուի հետ ես սիրում ճամփորդել։ Բոլորի։ Իսկ սիրում ես եռօրյա ճամփորդություններ։ Շատ։ Քանի՞ անգամ ես մասնակցել եռօրյա ճամփորդություններին։ Մեկ անգամ։ Իսկ որտե՞ղ ես գնացել ճամփորդության։ Տարբեր տեղեր։ Ի՞նչ ես սիրում անել ճամփորդությունների ժամանակ։ Սիրում եմ խոսել ընկերուհիներիս հետ։ Ո՞ր ճամփորդությունն է ամենից շատը քեզ տպավորել։ Եռօրյա ճամբարը։ Իսկ դու այս տարի բարձրացել ես սար։ Ոչ։ Իսկ սիրում ես բարձրանալ սար։ Այո։ Դանիելա, կարող եմ մի փոքր հարցազրույց քեզանից վերցնել ես։ Այո, իհարկե։ Քեզ ո՞ր ճամփորդությունն է ամենից շատ դուր եկել, Դանիելա։ Այս տարվա ընթացքում Այո։ ինձ դուր է եկել ճամբարի Սարդարապատը եւ եռօրյա ճամփորդությունները։ Սիրում ես մեր ճամփորդություններից սար բարձրանալը։ Այո, Ինչ ճամփորդություն ես սիրում ամենից շատը։ ամենից շատը սիրում եմ գնալ թատրոն, եւ ճամփորդել տարբեր տեղեր, նաեւ սիրում եմ գնալ ուրիշ երկիրներ։ Սիրում ես ճամփորդել դեպի Արատես։ Այո, շատ։ Արտանիշի ճամբար գնացել ես։ Ոչ, Գյումրի ճամփորդել ես։ իհարկե։ Սիրում ես եռօրյա ճամփորդությունները։ Այո, Ո՞ր եռօրյա ճամբարն է քեզ մոտ տպավորվել։ իմ մոտ տպավորվել է Արատեսը։ Մասնակցելու ես Արտանիշի լողափային ճամբարին։ Ոչ, Շնորհակալություն հարցերին պատասխանելու համար։ Նույնպես շնորհակալություն, որ դու էլ պատասխանեցիր իմ բոլոր հարցերին։ Ցտեսություն։